Տիկին Հայրապետյան, կնշեք, ինչու էր այսօր իմ քայլը հավաքվել, ինչ է քննարկվել։ Քննարկում ենք իրավիճակի ընթացած մեր գործողությունները, քայլերը, կարգավորում ենք նաև, գիտեք, որ խմբակցության պատգամավորներ ցանկություն են մասնակցել հուղարկավորությունը, որպեսզի ամբողջը լինի համակարգված, մեր քայլերն ենք ընդամենը համակարգում առաջիկայում, թե արտաքին ճակատում, թե հանրության հետ շփման շրջանակներում։ Տիկին Հայրապետյան, 3 օր է ինչ սահմանում վիճակը լարված է, պատերազմ է, հա։ Ինչու սկսվեց հենց հիմա։ Դժվարանում եմ հստակ պատճառը նշել, բայց ըստ էությանը Ալիև այդպես էլ չմարսեց Տավուշում գրած իր պարտությունը և երկար ժամանակ պատրաստվել է այս պատերազմին, այո, ամբողջությամբ պատերազմական գործողություններ են ընթանում, այսօր արդեն ըստ էության ընդլայնվում է աշխարհագրությունը, Ադրբեջանը նաև ոտնձգություն է ձեռնարկել Հայաստանի հետ պետական սահմանի ուղղությամբ, Վարդանիսի ուղղությամբ մասնավորապես ռմբակոծելով խաղաղ բնակչությանը և հստակ ցույց տալով իր ձեռնարկությունը, գիրը, թե ինչպես է թիրախավորում խաղաղ բնակչությանը, բայց նշեմ, որ թե պաշտպանության բանակի, թե մեր զինված ուժերի պատասխանը Ադրբեջանի լինելու է շատ դաժան և Ալիևը ուղղակի անդառնալի հետևանքներ այս ամենը ունենալու Ալիևի իշխանության համար։ Շրջանառվում է Արցախի հարցահարակարգ բերելը, սրա վերաբերյալ ինչ կասեք։ Տարբեր քննարկումներ կան ճանաչումից մինչև ռազմաքաղաքական դաշինք։ Այսօր դա նաև քննարկվել է իմ քայլի նիստում։ Իմ քայլի նիստում կոնկրետ այդ հարցը չի քննարկվել, ես կարծում եմ դա չպետք է զուտ քննարկվի իմ քայլի նիստում, դա ընդհանուր լայն հանրային շրջանակներում պետք է քննարկվի, պլյուսները մինուսները հաշվի առնելով և առաջ գնալով նաև զարգացումներին համընթաց։ Իսկ ընդհանուր առմամբ իրատեսական է օրակարգ բերել։ Բնականաբար ցանկացած քննարկում այս փուլում իրատեսական է, ուղղակի պետք է հասկացվի դրա նպատակահարմարությունը, պետք է հասկացվի, թե որքան շահեկան իրավիճակում ենք մենք դուրս գալու դրանից հետո նաև դիվանագիտական ճակատում։ Ըստ ձեզ որքան կտևի այս իրավիճակը։ Անշնորհակալ գործ է կանխատեսումներ անելը, տրամադրվենք, որ մենք հայրենական պատերազմի մեջ ենք, մենք պայքարում ենք ապրելու իրավունքի համար և մենք նահանջի տեղ չունենք ու մենք հաստատ կհաղթենք։